Ինչի մասին է այս օրենքների փաթեթը։ Այս օրենքների փաթեթը, որ չի ընդունվել եւ մինչեւ հիմա չի ընդունվում։ Քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող որևէ դատապարտել պայմանական վաղաժամկետ ազատվելու իրավունքից այս պահին չի օգտվում։ Եվ չի օգտվելու այնքան ժամանակ, քանի մենք այս օրենքը չընդունենք։ Ինչի ենք մենք այս օրենքին հրատապ ռեժիմ հենց տվել, նրա համար հենց հանձնաժողովի նիստում էլ քննարկել ենք եւ քվեարկել ենք, պարոն Պետրոսյան։ Ճիշտ ասեց Մախմուդյանը, հետ տվեք, լսեք նայեք։ Ինչի ենք մենք սարը, մենակ մի պատճառով, որ օր առաջ մեր երկրի դատապարտալները կարողանան պայմանական վաղաժամկետ ազատվել։ Մենք կարանք 3 օրի, մենք կարանք մյուս քառորյային էլ քվեարկենք այս օրենքը, բայց դա մեր կամայականությունը չի։ Խնդիրը նրանումն է, որ եթե մենք մյուս քառորյայում այս օրենքը քվեարկենք, այդ նշանակում է այս ամբողջ ընթացքում պայմանական վաղաժամկետ արձակման հնարավորություն չի լինի։ Ինչու՞։ Որտեվ այս օրենքը վերաբերում է պայմանական վաղաժամկետ ազատելու ընթացակարգին եւ մարմնի գործունեությանը։ Հիմա այդ մարմինը, այդ հանձնաժողովը նախկինում, որը կար հարգելի գործընկերներ, փաստացի եւ իրավաբանորեն չի գործում։ Եվ եթե մենք 6 ամիս հետո ընդունենք այս օրենքը, 6 ամիս ոչ մեկ չի ազատվելու պայմանական վաղաժամկետ։ Ձեր ժամը սպառվել է։ Սասուն Միքայելյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Կոստայան, դուք որ դատախազ եք եղել, այդ ժամանակ էլ այդ հարցը դրված է։ Հիմնից ցավում եք, այդ երկար տարիներ այդ կալանավայրում այդ տղերքն տարապում են պայմանական վաղաժամկետ ազատման հետ կապված։ Մենք հասկանում ենք 5 րոպե առաջ, 5 րոպե հետո։ Ինձ էլ ներկայացնում, ոնց որ այս տարիների ընթացքում ձեր ձեռը չէ՞լ է, չի կարելի հարցերով զբաղվել, հիմա նոր ջիգարի կերել, հետ հարցերով եք զբաղվում։